Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Մի նախադասություն ասեմ, որովի երևի թե բոլոր հարցերի ժամանակ կարող եմ միշտ կրկնել։ Այսինքն, քանի որ այս հարցը չի լուծում գլոբալը, եկեք չքննարկենք։ Դա եղել է նախորդ նիստի ժամանակ, հիմա էլ, այսինքն, լուծում ենք մենք արդյոք, այսինքն պարոն Հովհաննես Հովհաննեսյանի մեր գործընկերոջ առաջարկը լուծում է կրթության գլոբալ խնդիրը, իհարկե ոչ, կա գլոբալ կրթության խնդիրը, իհարկե ունենք։ Օրինակ, հա, եթե վերցնենք հազարի մեջ մեր Հայաստանի որևէ բուհը մտնում է որպես հայտնի բուհ, ինչի համար որ հերթ են կանգնում, 100,000 դոլարով պատրաստ են մուծել կրթության համար, արդյոք մտնում են, ոչ։ Արդյոք պարոն Հովհաննեսյանը այդ խնդիրը լուծում է, ոչ։ Ինչ խնդիր է լուծում մեր գործընկեր պարոն Հովհաննեսյանը։ Նույնիսկ այն խնդիրը, որ գիտեք ինչ, թերի կրթությունը վտանգ է ներկայացնում հետագա բնակչության համար, թեկուզ օրինակ բժշկական համալսարանը վերցնենք, լուծում է ոչ, ուղղակի ձևով ոչ, լուծում է օրինակ մարդկանց հետագայում ճակատագրի հետ առնչվող հարցեր լուծելու համար, իհարկե ոչ։ Ինչ խնդիր է լուծում պարոն Հովհաննեսյանը այդ առաջարկությունով։ Ընդամենը մի բան է ասում, այն հարցը, որը ըստ էության խարդախություն է և խարդախության գովազդի հնարավորությունը, եկեք փակենք այսօր։ Այն հարցերը կլուծենք վաղը կամ այսօր, թե զուգահեռ, էական չէ, այդ հարցը չի խանգարում լուծել են գլոբալ հարցերը։ Ընդամենը ասում են, համաձայն եք, որ այս խարդախությունը որպես երևույթ պետությունը համարում է սխալ, անօրինական կամ ոչ բարոյական, համաձայն եք, այո, կոմ քվեարկեք, եթե այո, համաձայն չեք, դեմ քվեարկեք։ Այսինքն, ընդամենը ասում ենք, կա ունենք գովազդների մասին օրենք, որը անուղակի ձևով ցույց է տալիս բոլորին, այն թվում նաև այդ հիմնարկներին և ուսանողներին, որ այդ հարցը համարվում է թեկուս ենթակ քրեական օրենսգրքում առայժմ չկա կամ չկա ընդհանրապես չի լինելու, բայց դա անբարոյական է, և այդ անբարոյականությունը չի կարելի գովազդել, և պետությունը իր վերաբերմունքը ասում է։ Ընդամենը սա է, շնորհակալություն։